Ադրբեջանի ԱԳՆ-ը ներկայացրել է սահմանազատման գործընթացի շուրջ իրենց մոտեցումները։ Սլիմ Կետեյամը գրում է. Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը ներկայացրել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի շուրջ Ադրբեջանի մոտեցումները։ Այս մասին, ինչպես հաղորդում է Արմենպրեսը, հայտնում են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Բաքուն եւ Երևանը պետք է սկսեն սահմանի սահմանազատման գործընթացը առանց նախապայմանների։ Սահմանների որոշումը օրակարգային կարևոր հարցերից մեկն է։ Ադրբեջանն ու Հայաստանը անկախություն ձեռք բերելուց հետո գրեթե 30 տարի չեն էլ սկսել սահմանազատումը։ Դա նորմալ չէ։ Տարվա արդյունքներին նվիրված մամուլի ասուլիսում հայտարարել է ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Նոր իրավիճակը, նոր իրողությունները հնարավորություն են ստեղծել սահմանի քաղաքակիրթ որոշման համար, եւ Ադրբեջանը բազմիցս կոչ է արել աշխատել այդ ուղղությամբ։ Նոյեմբերի 26-ին Սոչիում կայացած հանդիպմանը հաջորդած փաստաթուղթն առաջին անգամ արտացոլում է դա սկսելու անհրաժեշտությունը։ Դա հնչել է նաև դեռ այս տարվա մայիսին, եւ ադրբեջանական կողմը ի պատասխան պայմանավորվել է ստեղծել աշխատանքային խումբ, սակայն այնուհետև Հայաստանն առաջ է քաշել որոշ նախաձեռնություններ, որոնք անընդունելի են ադրբեջանի համար, ասել է նա։ Բայրամովն ընդգծել է, որ Ադրբեջանը պատրաստ է սկսել Հայաստանի հետ սահմանազատումը։